հանձնաժողովը իր լիազորությունների առավելագույն սահմանն օգտագործելով նման որոշում կայացրեց ՀԵՑ-ի նկատմամբ, տուգանք նշանակեց եւ պարտավորեցրեց կատարել քաղաքացիների պահանջները, քանի որ խոսքը վերաբերվում էր սպառողների շահերին։ Իմ շրջապատի բոլոր մարդիկ, ովքեր ճանաչում են անձամբ ինձ, տեղյակ են իմ հարաբերություններին, իմ անձնական շփումներին, այս խոսակցություններին ծիծաղով են վերաբերվում։ Այնուհանդերձ ես ցավում եմ, որ կարող են մարդիկ լինել, որոնք կարդան որոշ լրատվամիջոցներում տեղ գտած եւ աբսուրդի հասնող այս լուրերը եւ ինչ որտեղ հավատան դրանց։ Ընդհանրապես ես տեղյակ չեմ իմ բաժանաղի գործունեությունից։ Դա նույնն է, որ ման գաք հիմա մարդիկ եւ իմ ընկերների, բարեկամների, հարևանների շարքում գտնեք մարդիկ, որոնք զբաղվում են բիզնեսով եւ համարեք, որ ես մասնակցություն ունեմ այդ գործունեության մեջ։ Եվ դա լինի իմ բաժանաղը, ով ուզում է լինի, լինի իմ հարազատ եղբայրը, եթե չարաշահում է կատարել, եթե օրենք է խախտել, պետք է խիստ պատասխանատվության ենթարկվի։